Տարբեր հաշվարկներով Ապարանն այս տարի ամանորին կընդունի ավելի քան կես միլիոն զբոսաշրջիկ Հայաստանից ու արտերկրից։ Մարդիկ, եթե անցած տարիներին պարզապես հիացել են Ապարանի զարդարանքով, այս տարի կգնան այնտեղ երազելու։ Դեռ շատ գաղտնիքներ քաղաքը չի բացում, բայց դատելով մետաղական գերմեծ կոնստրուկցիաներից կառուցվում են հրաշքի կամուրջներ, իսկ քաղաքի երկինքը լցվում է տոնական զարդարանքով, խաղալիքներով, աստղերով ու փաթիլներով։ Քաղաքի ամենաշքեղ հատվածները կլինեն հրապարակն ու նորակառույց ճեմուղին, որոնք իրար կմիանան աննախադեպ լույսերով ու զարդարանքով։ Եղանակը բարեհաճ է, բայց մեծ թվով աշխատակիցներ շտապում են, որպեսզի դեկտեմբերին վերջապես վառեն քաղաքի երբևէ ամենաշքեղ լույսերը։ Այս հեքիաթը Ապարանը դարձնելու է աշխարհի ամենագեղեցիկ ամանորյա քաղաքը։ Քաղաքապետ Կարեն Եղիազարյանն ու ողջ թիմը ամենժամյա ուշադրության կենտրոնում են պահում աշխատանքները, նաև հրավիրում բոլորին դեկտեմբերին տեսնելու Ապարանը։ Ասում են, սա քաղաք է, որտեղ պետք է սպասել հրաշքի, պահել 2026-ի երազանքները։